Իսկ այլ կրոնական կազմակերպություններով զբաղվում է Փաշինյանը, օրինակ։ Չէ, ես չլսեցի, որ ինչ-որ օրինակ Եհովայի վկաներով զբաղվի, մի տեսնի նրանք կարգերը պահպանում են, նրանց ղեկավարները չեն պահպանում, այլ աղանդավորական շարժումներով զբաղվի։ Փորձել է դրոշը տանի դնի Եհովայի վկաների կենտրոնակայան, տեսնենք ինչ կլինի։ Ինձ նենց հետաքրքիր կլինի, ոնց է ինքը գնում իր ձեռով դրոշը հանում տեղից։ Այդ դեպքում կխոսի միջազգային, կխոսեն միջազգային կառույցները, կխոսեն ՀԿ սեկտորի ներկայացուցիչները շատ ինտենսիվ, թե այսպիսի։ Ես դրա համար ասեցի, ինքը կգնա իր ձեռով կհանի այդ դրոշը այնտեղից։ Մի երկու զանգ ստանալուց հետո։ Բա թող զբաղվի, եթե այդ մարդը տենց, տեսեք, կարևորում է հասարակության այդ հոգևոր կրոնական մաքրությունը, թող բոլոր եկեղեցիներով հələ մի զբաղվի, տեսնենք այդ ինչ է կենտրոնացել մեր եկեղեցու ուղղությամբ միայն։